են քարքուղին կփնելու ոչ մի իրավունք չունի, ոչ մի սահմանված քարքով։ Դիտորդ ո՞վ է մտել քարքուղին ձեռնա տալի, պլոմբին ձեռնա տալի։ Ստե հաստա ժողովա թե օրենքից ոչ մեկ չի հասկան։ Ամենաստիկաններ, դիտորդ եք եղել քարքուղին պլոմբին դաշումը։ Եթե դուք ինչ-որ ձեռնարկի զանգ կանգնեք, ոչ մեկ իրավունք չի տվել մոտից ասել քարքուղին։ Ձեզ տանը չես կարելի դիտել, ասեցի։ Հայ, դուք
normal mı da? Դիկին, այս կապարականիկը դուք չեք փակել, սա բաց կապարականիկա։ Հիմա ի՞նչ եք արել։ Ձեր ճանապարհը կապել եք ինչպես։ Դուք ձեր պարտականությունները պիտի նորմալ անեք։ Ձեր մոտ ամբողջ օրվա ընթացքում այս երկու կապարականիկները բաց են։ Ժամը 8:23-ը, 8:03 վերջին տրողը դիակերա։ Բաց նշանակում անկանոնապես չեք փակել։ Բացը այլ բան է։ Բաց կապարակնիկի ամբողջ իմաստը նրանում է, որ ինքը հնարավոր չլինի բացել ու նորից փակել։ Բայց ու պարոն չէին փակում։ Սրա ոչ ոք չի կարող։ Բան չունեմ ասելու, բայց հանձնաժողովի նախագահը պարտավոր է այդ պարտականությունները նորմալ անել, կապարակնիկը, ու դուք ես կապարակնիկը, որը ես պատշաճ փակեցի 12 ժամ 20 րոպե հետո ձեզանից, դուք դասա պիտի անեք 12 ժամ 20 րոպե առաջ։ Դուք պատրեցիք, հիմա կապարակնիկը դուք իրավունք չունեք պատրելու։ Խնդրում եմ, այս երկու կապարակնիկները պատշաճ փակեք հիմա։ Ես մեկ ինչի ճղեցիք, չգիտեմ։ Հիմա նորից կարող փակել, որ ելի կողմի այդ էլ։ Մի հանեք փակեք, նորմալ քաշեք, ես իրա լայն մասին որ հասնի, ինքը չի բաց։ Հասա լայն։ Այ հիմա չի բաց, նույնստե։ Էսի դուք եք բացել։ Որովհետև ինքը փակված չէ, ինքը ընդամենը մտցրած է ներսը։ Yes, I did.